Մի քանի ամիս առաջ Թումանյան 1 հասցեում բացվեց Վայնշտայներ գրիլ բարը, որը հաշված շաբաթների ընթացքում սիրված գարեջրի սիրահարների կողմից դարձավ ամենահաճախ այցելվող ժամանցավայրերից մեկը։ Եվ այսօր Վայնշտայներ գրիլ բարում բացվում է Vivaro Sport բարը։ Այսօր դուք կարող եք շուրջօրյա ոչ միայն վայելել համեղ գարեջուր եւ խորտիկներ, այլև կատարել խաղադրույքներ եւ դիտել կարևոր սպորտային իրադարձությունները հենց տեղում։ Vivaro Sport բարի բացման շնորհանդեսը Վայնշտայներ գրիլ բարում դիտեք կամոբլոգում հենց հիմա։ Փորձել ենք ամենակարևորը չփոխել Վայնշտայներից ոչ մի բան ու համագործակցության ֆունդամենտը հենց նրանում էր կայանում, որ մենք հասկացանք, որ այստեղ էլ պետք է համագործակցենք, որովհետև որակյալ խոհանոց, լավ սպասարկում ու թե ինտերիերի տեսանկյունից ամենից շատ նրբանկատ էր արված ու այդ ամեն ինչը փոխել ավելի խաղային ինդուստրիային բնորոշ գույներով որոշեցինք չանել, այս անգամ ավելի փոքր product placement տարբերակով ենք։ Եթե նկատեք, մեր գովազդային վահանակները նույնիսկ շատ նուրբ եւ փոքր են արված։ Լավագույն սպորտային իրադարձությունները ցուցադրվելու են Վայնշտայներում, բացի դրանից խաղադրույքներ կազինոյի վրա, խաղադրույքներ պոկերի վրա ու այլ սպորտաձևերի ու ոչ միայն։ Ժամանակ կար ժամանակ կազմակերպում ենք նման միջոցառումներ, այսինքն կոնկրետ ուղղված մի քանի տեղի, Վայնշտայները լինելու է այդ տեղերից մեկը, այսինքն մեր աղջիկները գալու են պարբերաբար ինչ-որ ակցիաներ են անելու, նվերներ են տալու, խաղարկվելու են հայտնի ֆուտբոլիստների ստորագրությամբ մարզաշապիկներ ու գնդակներ, այսինքն ամեն ինչը ինչ կատարվում է հատուկ ուշադրության արժանի Vivaro-ի սպորտ բարերում։ Այդ ամեն ինչի մասին կարելի է հետևել թե Vivaro-ի Facebook-յան էջով, թե Վայնշտայների Facebook-յան էջով, ինչպես նաև Vivaro News-ով։ Մեր հասցեն Թումանյան 1, Վայնշտայներ գրիլ բարը բացվել է դեկտեմբերի 1-ից եւ արդեն գործում ենք 5 ամիս։ Մենք մատուցում ենք գերմանական գարեջուր։ Մենք սկսեցինք աշխատել Vivaro ընկերության հետ, քանի որ հաճախորդներին էլ ավելի հետաքրքիր էր միառժամանակ դիտել ֆուտբոլ եւ կատարել խաղադրույքներ։ Եվ այսպես միտքը մեզ նույնպես դուր եկավ։ Մենք շատ ուրախ ենք, որ այսուհետ համագործակցում ենք Vivaro ընկերության հետ եւ մեր մոտ գործելու է Vivaro Sport բարը։ Վայնշտայներ գրիլ բարը աշխատում է 24 ժամ այսուհետ եւ մեր հաճախորդները բոլոր ժամերին կարող են ներկա գտնվել մեր մոտ եւ հանգստանան եւ լիցքաթափվեն եւ ինչի՞ չէ նաեւ ինձնից օրինակ վերցնեն եւ խոշոր դրամական շահումներով հեռանան։ Վերջին շահումը շատ քիչ է եղել, որովհետեւ ընդամենը 1000 դրամ է խաղադրույք կատարել 3 Հենրիկ Մխիթարյանի գոլի արդիվ եւ ընդամենը 2550 դրամ, բայց հարցը գումարը չի, հարցը այն զգացողությունն է, որ մեր հայրենակիցը մեզ նվիրեց իր գոլը։ Գիտեք, հիմա պակասում է Երևան քաղաքում նմանատիպ տեղեր, որտեղ որ հանգիստ կարող ես ընկերներով եւ ոչ միայն ընկերներով, նաեւ ընտանիքով գալ եւ անցկացնել ժամանակը։ Շատ լավ ինտերիեր է, շատ բարի մարդիկ են եւ կարծում եմ հանգիստի համար շատ լավ վայր է։ Մեր նոր ակումբի բացումն է, մենք շատ ուրախ ենք, քանի որ ամեն անգամ ինչպես տեսնում եք, մի աստիճան ավելի բարձր է, մի մակարդակ ավելի բարձր է ամեն ինչ կատարվում, քան թե մենք ունենք։ Մենք աճում ենք օր-օրի, շատ ուրախ ենք, կարող են մարդիկ գալ, կատարել խաղադրույք եւ այսպիսի հաճելի միջավայրում նստեն եւ վայելեն խաղը։ Радость сегодня вас приветствовать в этом прекрасном заведении, это открытие нового паба от компании Vivaro. Прекрасное заведение, приглашаем всех. Кто любит просто выпить пиво, просто комфортно отдохнуть и, конечно же, сделать ваши ставки на ваши любимые события. Очень рада тоже присутствовать сегодня на этом мероприятии. Очень позитивное, классное настроение. Так как я люблю футбол, это вообще место для меня. Всех приглашаю также, приходите сюда смотреть футбол, болеть за ваши любимые команды и делать ваши ставки также Vivaro. Տրամադրությունը շատ լավ է։ Առաջի անգամ չի որ աշխատում եմ Vivaro-ի կամ Bell Construct-ի հետ։ Վայնշտայներում չեմ եղել, բայց անպայման կայցելեմ, ծանոթացել եմ մենյուին։ Մաղթում եմ
Հաջողություն բոլոր խաղացողներին։ Խաղացեք հաճույքի համար։ Becoming lost in time, I fade away your shades of blue. 'Cause I feel your beat inside, and I ain't trying to optimize. Let me be the one who breathe it into. Another place, another ride. I ain't trying to optimize. Let me be the one who breathe it into. Breathing into.